Երբ ու ինչպես է հայտնի Շաման Արման Այվազյանը վթարի ենթարկվել, ինչու է նրա սիրտն այլևս փակ նոր հարաբերությունների համար, երբ է սպասվում Բաքվում մնացած ռազմագերիների վերջնական վերադարձը, ինչ հարձակման է պատրաստում թշնամին ապրիլին, որը կկանխորոշի հայ-ադրբեջանական կոնֆլիկտը, կկնքվի արդյոք այդքան սպասվող խաղաղության պայմանագիրը, այս և Էրդողանի անսպասելի մահվան մասին Իրավունք TV-ի եթերում բացառիկ կանխատեսումները իրականացրել Շաման Արման Այվազյանը, նախ անդրադառնալով ԱՄԿ-հարույց վթարի մանրամասներին։ Հա, օտակարուս նման դեպք եղավ Աբովյան ճանապարհի վրա, ես եւ երկու ընկերներն էինք, ցավոք իրանք էլ չկան, ու թե մեր մեքենայինը, թե մյուս մեքենայի արդեն վարորդն էլ չկա, ցավալի դեպք եղավ, ուղղակի պանորական լասվածքներով եմ տեղափոխվել Երևանի բժշկական կենտրոն, հետո նաև որից հետո արդեն թեթևաբակելուց հետո դուրս եմ գրվել։ Մամուլու մեջ տողերով գրվեց, որ հայտնի էքստրասենս Արման Այվազյանը ամուսնալուծվել է, մի մասը կոմենտներում գրում էին, որ չկա նման բան, մի մասը գրում էր, որ այո, կա նման բան, ի վերջո դուք ամուսնացել եք, հետո ամուսնալուծվել եք, թե առհասարակ ինչ էր կատարվում։ Ճիշտ ասած, այդ մեր արձագանք ստացվավ բավականին արդեն քանի ամիսներ շարունակ, բոլոր մամուլներում խոսում են դրա մասին, իրականում իմ ամուսնությունը չստացվեց, ոչ հետաձգվեց, ոչ բան, այսինքն մենք բաժանվեցինք խաղաղ պայմաններում։ Հիշում եմ, որ մենք նախորդ մեր զրույցի ընթացքում նշում եք, որ դուք արդեն պատրաստվում էիք հարսանիքի օրն էր որոշվել։ Դե, յուրաքանչյուր մարդու կյանքում կամ էտապ, որ պետք է անցնի, եթե չկարողացար այդ էտապը անցնել, հաստատ առաջ գնալու իմաց չկա երկու կողմանի։ Իրենց վատը չեմ կարող ասեմ, ինքը շատ լավ դրական անձնավորություն է, ուղղակի վերագրենք մեր հին ավանդական ձևով, ուղղակի իրար չհասկացանք, առանց ինչ-որ մեկնաբանների, չակերտներ բացելու, առանց ինչ-որ բաների, ու յուրաքանչյուր մարդ ունի իրավունք իր ընտանիքը իր ձևով պատկերացումով կազմելու։ Իրար չհասկացանք ընդհանրապես այդքան բան։ Այսինքն կարող ենք այսօր արձանագրել, որ Արման Այվազյանի սիրտը այսօր ազատ է։ Ազատ է, բայց երևի էլ երբեք տեղ չի ունենա ինչ-որ մեկ այնտեղ։ Այդ աստիճան եք հիասթափվել ու կոտրվել։ Բավականին։ Այսինքն բացի նրանից, որ հիասթափություն, այլ նաև էլ տեղ չկա։ Առաջ մեզ տենց մարդ չի երին, որ իրա տեղը զբաղեցնի։ Այսինքն դեռ սիրում եք։ Եթե կյանքում ինչ-որ մեկին սիրում է, անիմաստը երբեք չի ամուսնանա։ Այսինքն չսիրելով ընտանի կազմել, օթից ինչ-որ, հա, ինչ-որ բան, նյութական կա ինչ-որ բան, դա մի օր բացահայտվում է, բայց չսիրելով ընտանի կազմել ու ասել, որ դու ընտանիք չունես, չես սիրում, դա սխալ է, սիրելով ես կազմում։ Արման, շնորհակալ եմ անկեղծ լինելու համար և անդրադառնալով արդեն, հա, շրջանցելով ձեր անձնական թեման, անդրադառնանք նաև վերջին շրջանում Հայաստանի շուրջ կատարվող իրադարձություններին և թերևս զրույցը սկսենք մեր գերիների վերադարձի շուրջ, որ երեք մենք տեսանք, որ շուրջ 32 գերիներ վերադարձան, բայց կարծում եմ մեր հետևորդների մեծ մասը, եթե չգիտեն, ապա այստեղ եք ասնեմ, որ դուք դեռևս ամիսներ առաջ, շուրջ 6 ամիս առաջ նշել էիք ձեր կանխատեսումներում, որ պետք է գերիները կվերադառնան առաջին ձյան, որի ջրոցի հետևանքով, նույնիսկ այդպեսի ցեդատակար մամուլում տարածված, որ Արման Այվազյանն ասում է՝ ձյուն գա, գերիները կգան։ Այդ ցեդատան այո, ու փարքացվեց, ասածը կատարածվեց, շատ ուրախ եմ, անկեղծ ասած, ես նույնիսկ այդ պահին հուզվում էի այն ծափերով և ողջույններով, որ գերիներին այնպես բերում էին, մենք ինքս ընտանիքում ունեցել ենք գերի, ինքը ավելի շուտ է եկել, ճիշտ ասած, Էդոն, մեր իմ մոր քույրիս, բոլորն էլ գալու են, կգան ու կանխատեսումներով մոտակա 3 ամիսների ընթացքում ևս որոշակի զանգված տղաներ կգա։ Արման, անդրադառնանք նաև խաղաղության պայմանագրին, հա, նշվում է, որ ես խաղաղության պայմանագիր չեմ տեսնում, որ կկնքվի, որտեղ Ադրբեջանը մեր սեղանին շուրջ չի նստի։
Cam el e te gânchiel. Es cam gânchielul se tocani în cam închirea hoschi de regel. Piesiștea e scaca, e ce mi-e scaca, ca în corte, în tarpe și îmi zbavum, duc la chitec de ramasin. Ies jos, ia sfat, marte. Băi, din el of mart, din el of haide, mă tam în cinșala de ec, pies ce-mi desnum, ce-mi cacate, sunt mai în bană, vor haide. Gansera năstem, pa mi-a ghicit nu da linii. Ce linii în mama, o te va apra linii, spate razmele, te sunt în caniorul. Iscă inci el cu nenai, poate razmele. Vești naca, hosa, sunt meriu, vești naca, luți un meri avart. Eu cut? Voi șmechi. Ai sincan, ai anul șuțiune, vor avea. Anul șuțiune, vor șachi, himchi, hosa, sunt meri, girelu, inci vor baneri. Վերջնական լուծում տալու համար նմանատիպ դեպքեր ուսակլինեն, ընդհանրապես դա ուրիշ ոչ մի բան։ Այսինքն գարնանը սպասենք։ Գարնան մի քանի օրով, 4 օրյա, 5 օրյա, 7 օրյա պատերազմ, ոչ ավել։ Կանխատեսումներով ապրիլի 1։ Այ գերիները պատմում են, որ իրենց այնտեղ լավ են վերաբերվել, դա ընդհանրապես այսպես վախից պատմություններ են, թե իրականում։ Գերին ոնց կարող լավ վերաբերվել։ Դա աստված բոլոր գերիները կան հասնեն ու ոչ մեկ այդ գերի ասած բառը չունենա, բայց այդ գերին արդեն նշում է, որ իրանց ինչ կտանքներ են ենթարկել։ Իսկ մենք գիտենք, որ իրանք անախիստ են, իրանք մարդկային տեսակետ չունեն։ Ինչ եղավ, պատերազմի ժամանակ, երբ որ քարամին գլխատեցին ու գլուխ ուղարկեցին մեզ, տվյալ անձնավորության այնտեղ տուն տեղ ամեն ինչ տվեցին։ Երբ որ քյարամի ախպերը գնաց այդ նույն մարդկանց որոշակի զանգվածին սպանեց, ինչ արեցին, բերեցին մեր երկիր, դատեցին։ Այսինքն գնացել ենք պատերազմ գալու նպատակով, որ մենք դատվենք։ Դա նորմալ չի։ Իսկ ինչ է կատարվում թշնամական երկրում արդեն։ Դեղ էլ հանգիստ չի, նեն չի, որ դեղ հանգիստ ամեն ինչ, իրանք ուղակի կարողանում են իրանց նորման պահել, ցույլ չտալ ինչ է կատարվում իրանց ներսում։ Ալիևը կվերընտրվի ընտրություններով ստահերտ։ Ըստ ինձ այո։ Արման, կուզենայի նաև ձեր կանխատեսումներով կիսվեիք, թե իրականում Էրդողանի առողջական վիճակը ինչքանով է համապատասխանում իրականությանը, միջազգային մամուլում։ Դե իր տարիքին համար, իր տարիքին նայելով, իր հետ կապված ամեն ինչ հետ կապված, իր մեր անեսքների հետ կապված, իրազ երկրում կատարող իրավիճակներից իր առողջական իսկապես շատ ծանր է։ Ու Էրդողան ասված է, շուտով հնարավոր չլինի, կամ կրկնօրինակներ են լինեն։ Նման ինֆորմացիա էլ կա, ես ուղղակի գիտեք ինչ, եթե ստացվում է ինչ-որ կերպար, այդ կերպարը արդեն դուրս է գալիս, մնում է այդ կերպարի մեջ երկար տարիներ, բայց նույն պոպոկ վիճակով ոչ մեկ չի կարա մնա։ Ձեր խոսքում նշեցիք անեծքները, մենք վերջին շրջանում կարծես հատկապես 2020 թվականի պատերազմից հետո այդ անեծքը, չարագործությունը, չարամտությունը, նախանձը, դուք զգացել եք մեր հայոց լեզվի բառապաշարը ինչքան ցավ ունի իր մեջ։ Նկատել եք դրա մասին, երբ որ խոսում ենք առողջացավ, հարստացավ, ընդհանրապես մեջ դրամը որդ հարց կարդում ես, ինչ այլ մարդ։ Այսինքն մենք ամեն ինչի մեջ ցավ ենք տեսնում։ Մեր հայ մերը տեսել եք, որ կարդում ենք վերջում ինչ ա գրված, ինչքան էլի ցավ կա մեջը։ Բայց եթե մի փոքր փոխենք այդ ամեն ինչը ու դրական մտցնենք, մեր աուրան եք փոխվի։ Ես չեմ ասում հայ մերը փոխենք ինձ, թող սխալ չհասկանա, նմանատիպ բաներ չեմ ասում, բայց նայեք, առողջացավ, ինչի ցավ, եթե կարա ընդհանրապես ասել, ինքը ապաքինվեց, ինքը ավելի լավին գնաց, բայց մենք արդեն մնացել ենք ցավ, այդ ցավի մեջ ենք, մենք ինքներս պետք է մեր մեջ մտցնենք այն բանը, որ մենք լավ ենք, մենք ավելի առաջ պետք է գնանք, մենք կարող ենք, մենք հուսով ենք, մենք պիտի դա անենք, ու տեսնեք ինչքան դրական լուսավոր կետեր են լինում,
ինչքան դրական հաջողությունների ենք հասնում։ Արման, այդ դրականի մասին խոսելիս մարդիկ ասում են, ինչ լավ բան ենք տեսնում, որ դրականի մասին հույս ունենանք, դրական։ Դե եկեք ասենք, ոչ բան չենք տեսնում, մեզ մի բան կոճի թելո կախենք, բրցնենք։ Ինչի՞։ Իմ օրինակի մոտ որ մարդիկ գալիս են, ասում են, ես գիտեմ, որ դու չես օգնելու Արմենից, ասում ես ես կարող օգնեմ։ Ինձ ասում են, ոնց են զարմացած, ասում են, կեվեմ մոստը մոտիկա գնացեք կծվեք։ Ինչի՞ եմ դա ասում, որովհետև եթե մարդու մեջ մի գրամ հույս չունեցավ, ես է չեմ կարող օգնեմ, Աստված է չի կարող օգնի իրան, պետք է մարդ հույսը երբեք չմարի, միշտ լավատես լինի, այդ լավատեսությունն է բերում գաղափար, լավատեսությունն է բերում նոր կյանքի սկիզբ, լավատեսությունն է բերում նոր ցանկություններ, առաջխաղացում, ու տեսնեք, երբ որ այդ լավատեսությունը լինի, նպատակալից լինի, ինչքան դրականի մենք անցնենք, ինչքան մենք լավ բաներ ունենք, ինչքան Հայաստանը իր անունով ինչքան լավն է, իր հումքը ինչքան լավն է, մենք պապանական արուն ունենք, մենք էլ պետք է այդ ամեն ինչը բարձր պահենք, մենք միշտ պայքարել ենք այդ ամեն ինչի դեմ, ու կարանք այդ ամեն ինչից, մենք ելնենք, դառնանք գագաթին, մինչև այսքան տարի մենք մնացել ենք հայ, արուն, հայկական մաքուր արուն, պետք է մեր պահենք մեր արունը։ Առհասարակ ամբողջ աշխարհում կարծես ջրհեղեղներ բնական աղետներ են, հատկապես մեր թշնամական երկրում, եւ շատ է դա դուսագալի վերանան պարզ ինչ են մեզանից ուզում, մի փոքր ազգի մեր երկու մուսուլմանական պետության մեջտեղն ընկերենք, դես հալածվեն, դես հալածվեն, մի հատ Պարսկաստանն է մնացել, մի հատ Պարսկաստանը արաբական հալածի, վсё լավ է գորել, մի պետությունը մեր կողմից է։ Նկատի ունեմ, որ շատ է խոսում հայտ բնական աղետների ֆոնին, որ իսկապես մոտենում է աշխարհի վերջ Աստվածը, առհասարակ սա ինչքանով է իրականության համապատասխան եւ ինչ ասել առհասարակ աշխարհի վերջ։ Նայեք, աշխարհի վերջը ինքը չի գա, որովհետեւ նման կազրատիպ չկա, այսինքն եթե էվոլյուցիա կա, էվոլյուցիան շարունակվում մինչև վերջ, բայց այն ինչ որ ասված է ջրհեղեղների անոմալի իրավիճակների, ես դա մտածում եմ այսպես, երբ որ Նոյան տապանը կառուցվեց, ասված բոլորին պատժեց նրա համար, իրանց մեղքերի համար, որ չէին լսում, նույն ժամանակահատվածը գալիս է քիչ-քիչ մեր վրա, որովհետև մեր ստեղծված երկրի վրա մեղքերը շատ են, ու ոչ մեկ էլ չի կարում դրան տեսնի, որոշակի պատժամիջոցներով վախով այդ ամենը փոխվում է։